Ընկերներ ջան, հուսով եմ լավ եք, գնումների ենք գնում միասին, տաքսի կանչեցի 9 րոպեից նոր գալու է, մի քիչ էսկոմ եկա, որովհետև հեն կողմում համ աղմուկն է շատ, համ փոշին է շատ, մտածեցի կնստեմ մեր բակի աթոռին կսպասեմ մինչև 9 րոպեն լռանա, որ գնամ, այսօր Ջեսը ճիշտն ասած ասել էր կարող է մի քիչ շուտ գա, նամակ եմ ուղարկել, որովհետև առավոտյան չգիտեի կգնամ թե չէ, իմ մոտ պլանները լրիվ ուրիշ էին, բայց որ ասեց շուտ է գալու, այդ մյուս պլանները չիրականացրեցի, բայց ընթրիքի համար ինձ անպայման հարկավոր է միս, քառան միս գնանք գնենք, դու եկար, այս շունիկը նենց միշտ գալիս է, որ հետո խաղա չեք պատկերացնում, այս մեր այն մյուս կինը որ կա, դո ինչ է, այն մյուս կինը որ կա, մի կին էլ ունենք այստեղ, որ միշտ գալիս է տերություն է անում, էլի հետները այսպես ժամանական կասում, միշտ ասում է, միշտ գալիս է քո հետ, ոտքերիդ հետ խաղա, ասում եմ, հա, սկուրշտ կամած, շատ բան շունիկ է եթե իր անվտանգության մասին մտածող, երբևէ այսքան տեղից այն կողմ չի գնա, կամ այն տեղից այս բանը կա, էլեկտրականության, այդ դրանց այն կողմ չի գնա, իր սահմանները ունի, իր սահմանների շրջանում մնում է։ Տալի, որ մեքենան շատ մոտ է, բայց այդպես մեքենա չեմ տեսնում, որ գրեթե աղ ես մոտոնա, բայց մոտո չեմ պատվիրել մեքենա, տեղնա փնտրում երևի։ Մոռացել հիշում եմ ու հարցրել եք այդ հարցի մասին, հարցում եք Լիանա ջան ինձ ինչ արժի, միշտ ասում եք մանչելիա տունը մաղթել այստեղ ծառայություն կա, զանգում ես գալիս է 1 ժամվա համար վճարում ես 100 ռուպի, 100 ռուպի չէ, 99 ռուպի, դա դոլարով գալիս է մոտավորապես 1 դոլար 3 ցենտ, մի ժամում գալիս են տունը մաքրում են, գնում են, եթե մի քիչ ավելի մեծ տունը բնականաբար կարող է մի քիչ ավելի շատ ժամանակ պահանջի, 2 ժամ իրանց համար դանդաղ մաքրեն, բայց 2 ժամ չի տևի հաստատ, ընդամենը ժամը 100 ռուպի է։ Չգիտեմ Հայաստանում ինչ արժի, օրինակ, եթե ծառայություն կանչես գանտունը մաքրեն, չեմ իմանում, Եվրոպայում, եթե չեմ սխալվում, ժամը 15 եվրո է, 15-16, գուցե փոփոխություններ եղել չեմ կարող ասեմ, ինչքանով որ հիշում եմ այդքան էր։ Տեսնեմ մեքենաս չի եկել և Բելգիայի գներն չեմ հիշում, թե ամեն տարի գները բարձրանում են, ամեն ինչի կյանքի գինն է բարձրանում, չեմ կարող հստակ ասել, եթե գիտեք, կարող եք դուք էլ ասել, ինչքան է օրինակ Եվրոպայում 1 ժամ, որքան տունը մաքրեն գնան, այդ աշխատանքը, Հայաստանն էլ է հետաքրքիր, եթե ուրիշ երկրներից էլ են դիտում, դուք էլ ձեզ մոտ նշեք, թե ինչ արժի 1 ժամ մաքրությունը։ Այստեղ եմ մեկ էլ չգիտեմ երբ կգամ, տարբեր չափեր են, նույնն է շուրծիկ, սենց յուբկայով տեսնեմ ոնց կլինի վրացեմ։ Ջեսնը զանգեց, ասում է ես ճիշտն ասած շատ հավանեցի, ինձ թվում է չափսն էլ լավ է, այս մեկը ավելի մեծ չափ է, մի համար մեծ է։ Քանի որ բերել եմ, մի հատ կփորձեմ, բայց ինձ թվում է լավ է նստում, չորժի մեծ է, բայց ամեն դեպքում մի հատ փորձեմ էլի։ Ինձ թվում է լավ է, վատ չի։
Այսօր մի համար մեծն է, ամեն դեպքում փորձեցի, ինձ թվում է տենց շոտ մեծ էական տարբերություն չկա։ Չգիտեմ, որը վերցնեմ։ Երկուսն էլ լավ նստեց։ Մի քիչ մքոտ է գույնը համեմատածները, երևի բայց այդ մեկը ավելի լավ նստեց, քան այս մեկը։ Միսը վերցնեմ ու գնանք, վերջացրել եմ գնումները։ Ես կաղա էտ է։ Ոնց որ թե այդ մեքենան է, ոնց անցնեմ ստեղ, այո։ Ամեն ինչ արել, չես զանգեց ասեց, որ ինքը ճանապարհին ակտիվ մարդու, բայց բանալի լավ ունի, ու բացի դուրը, բայց ամեն դեպքում շտապում եմ գնամ, տեխնիկներ ինքն ամենահանգստանալ քներ, բայց ես գնամ հարցնեմ, ընչիքի հարցերը լուծեմ, այսօր դիմեն եմ ուզում սարքել, դրա համար ինչքան շուխմորը չեմ սարքել, դեռ հեսա շուտ արագացնեմ անեմ գործերս, որ դիմենից լավ ստացվի։ Արագ գնումներով ես անցնել, ես Ալեքսի համար եմ վերցրել, սա, սենց շոկոլադ, վաֆլիով, չամիչով են բուլուչկաները, երկու հատ պլիտկա, կրուասան, չիպս, հուշոտ ասող, այս չապատի հացերից, երկու հատ, սրանք մեջ պանիր եմ դնում, մի քիչ կարակ եմ դնում, սիրուն փաթաթում եմ, լինում է նաև, որ ձվածեղ եմ անում, մեջը ձու եմ դնում, նայած որ կա Ալեքսի ձվի հետ այդքան սեր չունի, եթե հաճախակի անում, չեմ անի, բայց շաբաթվա մեջ, մի խոսքով, մենակ պանիրով եմ անում, հետո նաև լինում է, որ ձու եմ դնում, ու էլի կարակով տապակում են, բլինչիկի լիստերը ոնց կտապակեմ թավայի մեջ, բայց մի քիչ այս տապակոտ ու ավելի այս սենց չափը էլի, ոչ թե սենց մանր ռոլ եմ անում բարակ, մի խոսքով համ դպրոց է տանում, համ առավոտվա նախաճաշ, նայած որորը ոնց է պատահում, շատ լավ տարբերակ է, մակարոն, սենց շոկոլադ, խոսքը այս պանիրների մասին է, որ դնում եմ մեջ փաթաթում եմ, ձողիկ եմ ասում, այս չիպսերից մեր մոտ չկա այս գույները, դրա համար այնտեղ կար վերցրել եմ 3 հատ, իրիկումները ջեսն ասում, ջեսն էլ Ալեքսի սիրում են էլի, ես չեմ ուտում հիմա, ես էլ եմ սիրում, բայց ես հիմա փորձում եմ չուտեմ, որ ասել եմ մի հարելու գործընթացի մեջ եմ, ու միս, հիմա արագ պիլմենի խմորը պատրաստեմ, միսը շատ է իհարկե, կբաժանեմ երկու մասի, ես պիլմենի կանեցը կտեսնեմ էլ մի ուրիշ բան կսարքեմ, արագ սրանք տեղավորում եմ այստեղ, համ էլ գնում ենք, ավտոբուսը կգա ժամանակ ինչպես միշտ սավառնում է։ Վանչիքի համար լինելու է մակարոն, ալա պաստա,
Այստեղ քարամիսա, գազարա, համեմունքներ, սով, սոխտոր, քարի, սերուցք։ Երկու րոպե թողնում եմ, որպեսզի այդ համերը սերուցքը նոր եմ լցրել, հիմա մի 2 րոպե թողնեմ, թող մի հատ երկա ու անջատեմ։ Նրանով նկարվել էին երեխեքը, նոր ուսուցչուհին գրել էր, ուսուցչուհին չէ, ոնց որ թե կազմակերպչական հարցով զբաղվող, միշտ կապի մեջ ա լինում, ինչ որ նման բաներ որ լինում ա, ասում ա արդեն պատրաստ են նկարները, եթե ցանկանում եք, ինչով ամսի 28-ը պետք է վճարումը կատարենք, իսկ վճարումը արժե 150 ռուփի, մոտավորապես բնականաբար ուզում ենք, բան չենք ուզում, նաև շեր են անելու էլեկտրոնային տարբերակով, այն ծնողների համար բնականաբար ովքեր որ չեն ուզում, այդպես էլեկտրոնային կլինի, իսկ այնց hard copy որպես, որ ձեռքդ ունենաս, մինչև ամսի 28-ը, ոնց ասում եմ, երեխաս այդքան մի տարի գնաց դպրոց, վերջն ա մոտենում ա արդեն, գրքերն էլ նայում եմ արդեն մի քանի հետևից մի քանի էջեր են մնացել, այնպես որ ասում եմ Ալեքս ջան, շուտով արձակուրդներ են, կհանգստանաս, մի լավ կհանգստանաս տղես, բայց ուրա դեռ չեն եկել, ուսամ շոտ չի ուշանա, հոգնած եմ մի քիչ գնանք տուն, հանգստանանք, բայց գիտես դու այնքան լավ տղա ես, դու այնքան անուշ բալա ես, You can hold it, I will zip. Nice. Սրանցից էիր ուզում դու, ես դու փեցանում սենց խոսքը ձիբի նման տալիս եմ, You have a Սա չի տեսել, ավելի ճիշտ մեր մոտի հողերի վրա մենակ սենց ինչ-որ թվերն ա գրած, այս ամեն կտորը ոնց որ բան ա, բայց այն հողը, որը ինչ-որ մեկին արդեն իսկ պատկանում, այս օրինակ պատկանում ա Ռահուլ Կումար Սինհին, այստեղ, այս մեկի վրա էլ ա գրած ինչ-որ, ինչա, Տիրումալա, հա, Տուրունալա, ինչ-որ չեմ հասկանում, ջնջված այլ, լավ չի երևում, Ալեքսս այստեղ, այս տանում ա տուն է եղեք, այս հավաքում ա, որ տանի տուն, չգիտեմ ոնց ա տանելու, բայց տանելու ա։ Ալեքս ջան, ինչ ես անում, բալես։ Ասեմ, ինչպես հիշում եք, ես փորձում եմ ձեզ տեղյակ պահել, ինչ-որ հետաքրքիր բաներ որ լինում են, Քյաբին Բելգիայում հայտարարում ա մրցույթ իր հաճախորդների միջև, ովքեր որ ցանկանում են կարող են մասնակցել, պետք է գրանցվել իրանց account-ին եւ ուղարկում են իրենց նկարը, եթե մրցույթի ընթացքում հաղթում են, ապա պարգևը լինում է 2000 եվրո, իրանք կփակեն ճանապարհածախսը, անկախ թե որ հատվածում կլինի նկարահանումները, մի օրը պարտադիր պետք է մասնակցեն նկարահանման համար, պետք է թույլ տան, որպեսզի իրանց նկարները բնականաբար հրապարակվեն, եթե լինի օրինակ եվրոպական ինչ-որ մեկ ուրիշ երկրում, ենթադրենք նկարահանումները տեղ են ունենալու, ասենք թե Լեհաստանում, Գերմանիայում, Ֆրանսիայում կամ թեկուզ Բելգիա ինչ-որ մի քաղաքում, որտեղ որ դուք այդ հատվածում չեք ապրում, ապա օդանավակայանից, ոչ թե ձեր տնից, այլ օդանավակայանից կամ ավտոբուսի կայանից, որ լինելու է, էլի, որտեղ որ նկարահանումները լինելու են, հիմա այս բան չեն իմանում որտեղ է լինելու, իրանք կգնեն, օրինակ, եթե օդանավակայանա, օդանավով պետք է գնաք, ապա կգնեն տոմսերը, հյուրանոցի ծախսերը կփակեն, կփակեն նախաճաշի հաշիվը, սակայն ընթրիքը եւ ցերեկվա ընթացքում snack lunch, եթե լինի, դա չի մտնել ծախսերի մեջ, մենակ նախաճաշը, ուրիշ էլ ինչ ծախսեր են փակելու, եւ այսպես մեկ մասնակից լինելու է հաղթողին տրամադրվելու է, պարգևը լինելու է մի խոսքով 2000 եվրո, ընկերներ ջան, այնպես որ եթե ցանկանում եք մասնակցել, ես Բելգիայում չեմ կարող մասնակցել, մեկ ամիս է տևելու, չէ, հա, կարելի է մասնակցել մեծ հաճիկով կմասնակցեի, բայց թե
մանկական բաժնում ա լինելու, մեծերի բաժնում ա լինելու։ Այդքան այսել մեր այսօրվա նորությունից, հուսամ, որ կհետաքրքրի ձեզ։ Ալեքսը Բաքում խաղում է, ես էլ այստեղից իրեն եմ հետևում ու միաժամանակ մի նորությունով եմ ձեզ հետ ուզում կիսվել, ես ինքս ապշել էի այդ տեսնելուց, այդ տեսանյութը։ Դեպքը վերջերս է տեղի ունեցել Ֆրանսիայում, այս տղամարդը 50 տարիքի մի տղամարդ է, ով մասնագիտությամբ երաժիշտ է եւ վերջին 25 տարիները ինքը բուսակեր է, ուրիշ ոչինչ չի ուտում։ Ինչպես ամեն օր երեկոյան աշխատանքից տուն վերադառնալուց մոտ խանութ է մտնում եւ այնտեղից ասում է շատ գեղեցիկ դդումներ կային, ասում է մեկը մեկից գեղեցիկ էին, ընտրեցի ամենագեղեցիկները, դեկորատիվ այդ տիպի դդումներ են լինում։ Շնիկի հետ է խաղում Ալեքսը։ Ինքը վազում է, շնիկն էլ հետևից։ Հա, շատ գեղեցիկ փոքրիկ դեկորատիվ այսպես դդումներ են լինում, բայց սննդի բաժնում, հա, որ սննդի համար նախատեսված է լինում։ Փոքրիկ գեղեցիկ դդումներ են լինում, որ ընտրում է սննդի բաժնից է իհարկե ընտրում, այսինքն ուտելու համար նախատեսված այդ հատվածում է դրված լինում, ասում է ընտրեցի, եկա տուն, սիրուն խաշել է իր համար, պատրաստել է իր ընթրիքը եւ ախորժակով կերել է։ Ամբողջությամբ կերել է այդ միջին չափի դդում է լինում։ Ինչև ընկերներ, առավոտյան արթնանում է, ասում է երկար մազեր ունի ինքը ու տեսնում է սանրվելիս, որ մազերը բուր թափում են։ Կանաբար շատ ազարմանում, որովհետև ոչ թե 1, 2, 3 մազ, այլ ասում է մազերը ու ցույց է տալիս, ինքը լուրերով են ցույց տվել նույնիսկ, կարող եք փնտրել եւ տեսնել։ Այսպես ձեռքով անելիս մազերը մնում են ձեռքի մեջ, ամբողջությամբ ինքը 1 գիշերվա ընթացքում ասում է ես կորցրի իմ բոլոր մազերը, բնականաբար բժշկի է դիմում ու հաջորդ օր որ պետք է գնա բժշկի թե ինչա պատահել, ինչու են իր մազերը թափվում, բնականաբար փորձում է նաև համակարգչով, ինտերնետով փնտրի ու տեսնի թե ոնց կարա այդպիսի բան լինի։ Ընդամենը մի դեպք է նման պատահում, որ էլի մի կին նման խնդիր է ունենում։ Պարզվում է, որ այս դեկորատիվ դդումները շատ վտանգավոր են, այնպես որ եթե խանութում գնելիս կլինեք դդում, շատ ուշադիր եղեք, որպեսզի այն չլինի դեկորատիվ։ Ոչ միայն դեկորատիվ, թունավոր, հենց այդպես թունավոր դդումներ են իրենք, բայց ոչ միայն այդ դեկորատիվ բայց ոչ միայն այդ դեկորատիվ, հենց դեկորատիվ դդումներն են վտանգավոր, այլ նաև վտանգավոր են այն դդումները, որոնք եթե օրինակ աճեցրել են կողքի, այսինքն մեկը եղել է թունավոր դդում, թունավոր ասելով այդ դեկորատիվ դդումը, իսկ մյուսը եղել է նորմալ դդում, շատ հավանական է, որ մեկը մյուսին կարա փոխանցի։ Եթե մասնագետներն են ասում, արդեն այստեղ խոսում են բժիշկներն են նշում, որ երբ որ դուք ուտում եք դդումը ու ինչ որ մի փոքր տարօրինակ է այդ դդումը ձեզ թվում, ավելի լավ է չշարունակել ուտել, համը եթե անսովոր է լինում, դա շատ հավանական է, որ կարող է սովորական դդում լինի, բայց ենթադրենք հողամշակը չի նկատել կամ ոչ թե հողամշակը, այստեղ հիմնականում եթե մեծ խանութների համար մեծ արտադրությամբ զբաղվող գյուղատնտեսներ են, բնականաբար գիտեն իրենք ինչ են ցանում, հա, ինչ դդում ունեն, բայց օրինակ լինում է, չէ, որ լուբիցիլներ են լինում, սիրարներ են լինում, ինչ որ բաներ առնում են իրենց փոքր հողամասում, հողակտորում ցանում են ու չեն էլ պատկերացնում իրար կողքի ու կարող են չպատկերացնել էլ, որ այդքան վտանգավոր կարա լինի։ Իհարկե հետագայում դա թունավոր տոքսիկ դդումներ են, իհարկե հետագայում ոչ մի խնդիր չի տալիս, դա միանգամից ոնց որ ընթացքում օրգանիզմից մաքրվում է այդ թույները, հետագայում մազերը նորից վերաճում են, բայց ամեն դեպքում շատ ոչ այդքան հաճելի անակնկալ է լինում։
Ասածս ինչ է, որ լինում են չէ մարդիկ, որ փոքր հողակտոր են ունենում, այդպես լոլիկ, վարունգ, ամեն ինչից մի փոքր ցանում են ու կարող է պարզապես չիմանան, որ դդումը կարա դեկորատիվը վնասի սովորական դդումին կամ ընդհանրապես կարող է չիմանա, երբեմն լինում է, չէ, գնում ենք Հալովինի ժամանակ շատ ժամանակ աշնանը գնում ենք, չէ, դեկորատիվ, երբեմն մարդիկ չեն իմանում, օգտագործում են այդ դդումները, ինչև է ընկերներ ջան, անպայման ուզում եմ ձեզ հետ էլ կիսվել, ձեզ էլ տեղեկացնել, որ ուշադիր լինեք, եթե ունեք հողամաս ու դդում եք ցանում, դա էլ նկատի ունեցեք, որ երբ որ սերմերը գնեք, իմանաք թե ինչ սերմեր եք գնում կոնկրետ ու որ եթե գնել եք էլ ոչ մի խնդիր չկա, պարզապես առանձին մշակեք սովորական դդումը ձևավոր դդումներից եւ մյուս ամենակարևորը, որ պետք է ուշադրություն դարձնել, որ եթե մի փոքր սովորական դդմի համ չի լինում, ուղղակի պետք չի ուտել, ուրեմն այդ դդումը գուցե եւ դեկորատիվի կողքն է եղել։ Այսքանը ընկերներ ջան, ես Ալեքսին կանչեմ տուն, տեսնեմ ոնց եմ կանչում, ոնց եմ հրավիրում, որ բավականին շատ դասեր ունի։ Դպրոցից հետո թողեցի մի փոքր որ խաղա, հետո դասերին անդրադառնանք, մի քիչ կերելա, ընտրելա։ Տենց ընկերներ ջան, կհանդիպենք մի քիչ ավելի ուշ, Ալեքսին կանչեմ, Ջեսը եկել է, պարկել է, հանգստանում է, ես էլ սենց մենակ նստած եմ, այս բալկոնը փրկություն է, շատ լավ է, մենակ եթե փոշին չլիներ, այս փոշին էլ չլիներ, կլիներ հիանալի, բայց դե դրանով եմ բավարարում, այս բալկոնի առկայությամբ։